Սարիթաղի 20-րդ փողոցում ենք գտնվում, այս փողոցի բնակիչները պնդում են, որ գետահորերից հոսող ջրերի հետևանքով սողանքներ է սկսվել և իրենց տները փլուզման եզրին են։ Դոմիկի մեջ ապրեի, ավելի լավ է, քան այսպես խոնավության մեջ ապրեմ։ Սա Սարգսյանների տունն է, բնակիչները չարաչքից պաշտպանվելու ելքը գտել են, բայց ստորգետնյա ջրերից ոչ։ Սարիթաղի 18 և 20 փողոցների տները վերածվում են ճաքած պատերով աղետի գոտու։ Տները փլուզման վտանգի առաջ են։ Բնակիչների պատմելով պատճառը ստորգետնյա ջրերն են, որոնք իրենց պապական տների հիմքերը խարխրել են։ Այ այսպես իջնում ենք դեպի ցած։ Ես իշնում ենք ես մարդկանց տունը, փոս է հետում, ես եմ քանի բալով եսի երկրաշարժի ունա, միա լավ ձունգա, սաղ տունը կպրվի, մի օրը կնասկել ենք, կենենք ոչ մեկը չենք արատակիս դուզ գնգը, աստովաս չանի։ Բաղարշակի մայրը, որը ևս այս հարկի տակի ապրում, ասաց, խնդիրը միշտ է եղել, բայց ստորգետնյա ջրերի վնասները վերջին մի քանի տարում են ավելացել։ Իրենք տան պատերը փորձում են վերանորոգել, բայց հոսող ջրերը մի քանի ամիս անց պատերին կրկին ճաքեր են առաջացնում։ Կնոջ մտավախությունը անչափահաս թորնիկն է։ Անկողինը բացում եմ, կրուշից հողը թափում է անկողնու վրեն։ Պոլը անցկերից, այն անցկերը լրիվ բացած, չեմ ման ոնց անեմ։ Ժաշկը գնում է դեպի դուրս, տղաս դրսի կողմից ճաքերը փակեց, քարերը որ շուրջ չգա, թորնիկս որ խաղում է, ասինք բեր բաղարշակ ջան, բեր մի կերպ սարքեն, քարը չընկնի մի ամիտ, խնդրեմ, սաղ ճաքերի մեջ կորած ենք։ Սարիթաղի բնակիչները տեղեկացրին, որ թաղամասի վերևի հատվածում լճակ է եղել, որը 1950-ականներին հողով փակել են, բայց 1988-ի երկրաշարժից ստորգետնյա ջրերը սկսել են հոսել իրենց տների տակով, դրանք փլուզման եզրին հասցնելով։ 20 փողոցի բնակիչներից 71-ամյա Վարազդատ Ավդալյանը ֆակտրեյմին ասաց. «Տանս պատերը նկարեք, դրանք ավելի շատ բան կասեն, քան ես կկարողանամ»։ Այս տանը հիմա միայն ինքն ու իր կինն են ապրում, որդիները թոռների հետ գնացել են վարձով ապրելու։ Անճակճկած պատերին թորների նկարած նկարներն են, պապը դրանք աչքի լույսի պես է պահում, չի տխրել, որ թորները այլ տուն են գնացել, ասում է, այդպես գոնե նրանց համար ապահով կլինի։ Ես դիպած ենք ապրում, շտար չկա, երեխեք հետ չեմ կարող գնամ վարձով, դե մի համար ես չեմ էլ վախենում, բայց կմեռնեմ, ընդի արդեն ինչ ա։ Ռաֆիկ պապը, որը ևս այս փողոցի բնակիչ է, ասում է, բնական աղետից են իրենք տուժել, հետևաբար հույս ունեն, որ պետությունը իր քաղաքացիներին մենակ չի թողնի այս հարցում։ Դե ինչքան ուզում ես վերանորոգի, որ իշնում է, դրան դեմ առնել չկա, սրա դեմ առնելը միայն ոնց ասած օգնությունն է, կամ հող տան, կամ տուն տան, կամ էլ մեր սահմանադրության 10-րդ հոդվածում գրված է 2-րդ կետում, որ ջուրն ու ընդերքը պատկանում է պետությանը, ես բան չունեմ ուզելու, դուք ձեր ջուրը հանեք իմ տան տակից։ Հոսող փողոցի 35 տանն էլ հանգիստ քնել չեն կարողանում։ Ճակճկած պատերի ներսում 6 անչափահաս երեխա է ապրում։ 2 ամիս առաջ տան պատը փլուզվել է, բերել են դա նորոգել, բայց վախը սրտներում է, պավոր տունն էլ փլվի։ 2 ամիս ենք էսի սարքել ենք, արդեն նայեք, էս 2 ամսվա ընթացքում այսքան արդեն բացվել է։ Ստեղ էլ է բացվել արդեն, 2 ամսվա ընթացքում այս ամեն ինչը վերանորոգումից հետո։ Թազա ֆունդամենտ եմ լցել, բայց ոչ մի օգուտ չունի։ Փողոցի բնակիչներն ակնկալում են, որ պետությունը իրենց նոր հող կտրամադրի կամ նոր բնակարաններ, ասում են, եթե կկարողանան պատերն այնպես ամրացնել, որ որոշ ժամանակ անց նորից փլուզման վտանգ չի լինի, դա էլ կընդունեն որպես աջակցություն, բայց ստորգետնյա ջրերի պայմաններում ամուր պատեր ունենալը անիրատեսական է թվում։ Խնդրի հետ կապված Ֆակտոր TV-ին դիմեց Երևանի քաղաքապետարան։ Քաղաքապետի խոսնակ Հակոբ Կարապետյանը մեծ զրույցում վստահեցրեց, որ սարիթաղցիների խնդրին քաղաքապետարանում տեղյակ են, գործում է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը ուսումնասիրում է հարցը։ Միևնույն ժամանակ Կարապետյանը պնդեց, որ տների քանդման պատճառը միայն ստորգետնյա ջրերը չեն։ Սարիթաղում բնակարանների սեյսմակայունության կամ բնակարանների մաշվածության մի շարք պատճառներ կան, դրանք ոչ միայն բնական աղետներն են կամ սողանքներն են կամ չգիտեմ ընդերքային ջրերի հոսքը եւ այլն, այլ նաեւ մարդածին պատճառներ կան այդտեղ, հենց նույն բնակիչների օրինակ նկուղներ են փորել կամ կոյուղու համակարգը չեն միացրել ընդհանուր կոյուղու համակարգին, որը
ի վերջին խնդիրները առաջացրել եւ այլն եւ այլն։ Անդրադառնալով Սարիթաղի բնակիչների պահանջին հատկացնել նոր բնակարաններ կամ հողատարածքներ, Կարապետյանը նկատեց. Սա ոչ թե համայնքի լուծելու խնդիրն է ուղղակիորեն, որովհետեւ համայնքը այս կարգի դեպքերում բնակարանի փոխհատուցման ուղղակի պարտավորություն չունի, եւ եթե առաջանա հարցը բնակարանի փոխհատուցման կամ այլընտրանքային ինչ-որ կացարան առաջարկելու հետ կապված, այդ հարցը ստերությամբ պետք է լուծվի կառավարության մակարդակով։ Մինչ միջգերատեսչական հանձնաժողովն ուսումնասիրություններ է անցկացնում, երկար ժամանակ արդեն իրենց խնդրի լուծմանը սպասող սարիթաղցիները նշում են, որ եթե առաջիկա ամիսներին էլ լուծում չառաջարկվի, իրենք հացադուլի կդիմեն։